Միքայելյան համալսարանական հիվանդանոցում իրականացվում է առողջապահության ոլորտի մասնագետների վերապատրաստման ծրագիր։ Ծրագրի բացման արարողությունը տեղի է ունեցել հոկտեմբեր ամսին Երևանի պետական բժշկական համալսարանում Բոստոնի համալսարանի դասախոսների եւ Հենար հիմնադրամի ներկայացուցիչների կողմից։ Ծրագիրը տևելու է մինչև 2026 թվականի մայիս, որին հաջորդելու է արդեն ծրագրի ներդրման փուլը։ Ծրագիրը ներառում է Միքայելյան համալսարանական հիվանդանոցի 32 աշխատակից, որոնք հիմնականում ամբիոնի դասախոսներ են, որոնք աշխատելու են իրենց ամբիոնի հետբուհական ծրագրերի վրա։ Ծրագրի շնորհիվ ուսանողները ավելի շատ հմտությունների վրա հիմնված գիտելիքներ են ստանալու, այսինքն մենք փորձելու ենք նրանց սովորեցնել ինչպես կատարել, այլ ոչ թե ինչպես իմանալ։